Սուրբ Աննա եկեղեցում տեղի ունեցած միջադեպի գործով 18-ամյա Դավիթ Մինասյանը դատարանի որոշմամբ կալանավորվել է 2 ամսով։ Դատավոր մնացական Մարտիրոսյանի հիմնավորումները դեռ չեն հրապարակվել։ Մեր հույսերը հոտս ցնդեցին, չգիտեմ, բառեր չեմ կարողանում գտնեմ ասելու, բայց սա է մեր իրականությունը, ինչի մեջ մենք այսօր ապրում ենք։ 12-րդ դասարանի աշակերտին գտան, որ պիտի անպայման կալանք կիրառեն, հիմա այս ունենք, պիտի գնանք առաջ պայքարենք մինչև վերջ։ Հələ չի տվել 1 ժամվա ընթացքում որոշումը կտա, չունենք հիմնավորումները։ 2 հոդվածներով են ինչ-որ առաջադրվել է մեղադրանք։ Ոչ, Դավիթը մարտական հանգիստ տղամարդավարի պահված դրսևորեց, հուսամ կդրսևորի ամբողջ ընթացքում եւ արդարությունը կհաղթի, այսքան բան։ Քաղաքական գործունեությունը խոչընդոտվել։ Ձեր կողմից ելնել է հակափաստակ եկեղեցում ինչ գործունեություն։ Կարծում եմ այն միջնորդությունից ինչ որ ներկայացվել էր պաշտպանական խմբի կողմից քարը քարի վրա չի թողնվել, ոչ մի բան չի մնացել այդ միջնորդությունից, բայց ունենք այն ինչ որ ունենք։ Դավիթ Մինասյանը արմավիր քրեակատարողական հիմնարկ չգործած գիտակցությունը կորցրել է, հաղորդում է փաստաբան Լուսինե Մարտիրոսյանը։ Դավիթին տեղափոխել են հիվանդանոց, 18-ամյա Դավիթին հիվանդատունցից կրկին տեղափոխել են արմավիր ՔԿՀ, չեն սպասել, որ մայրը նրա հիվանդությունները փաստող թղթեր ներկայացնի։ Փաստաբան Վարդուհի Էլբակյանի խոսքով բժիշկներին ասել են 3 րոպե սպասեք, մայրը բժշկական փաստաթղթերը բերի, չեն սպասել։ Փաստաբան Լուսինե Մարտիրոսյանն էլ ասում է, որ ՔԿՀ-ում չեն կարողացել Դավիթին առաջին բուժօգնություն տրամադրել ու հիմա չեն հասկանում, թե ինչպես են հետագայում օգնելու տղային, քանի որ նա ունի ալերգիա։ Դավիթ Մինասյանը երեկվանից սնունդ չի ընդունել։ ՀՀԿ փոխնախագահ Արմեն Աշոտյանը աշակերտ Դավիթ Մինասյանի կալանքի մասին իրազեկել է Եվրոպական ժողովրդական կուսակցության իր գործընկերներին։ Աշակերտ Դավիթ Մինասյանի նկատմամբ կիրառված խայտարակ կալանքի մասին պատշաճ կերպով իրազեկել եմ Եվրոպական ժողովրդական կուսակցության իմ գործընկերներին, եվրոպական մայրաքաղաքներում թող լավ իմանան, թե ինչպես է Նիկոլ Փաշինյանը նախապատրաստվում ճակերտավոր Եվրամիություն Հայաստան մայիսյան գագաթնաժողովին, հայտարարել է Աշոտյանը։ Արբանյակային լուսանկարները ցույց են տալիս, որ Տավուշի մարզում Բերքաբերի ջրամբարի ափին տեղակայված Հայաստանի զինված ուժերի դիրքը ապամոնտաժվել է, թեև այդ հատվածը 24 թվականի սահմանազատման պայմանավորվածությունների մեջ ընդգրկված չէր։ Լուսանկարների համեմատությունը վկայում է, որ դիրքն այլևս չկա, խրամատները լցվել են եւ այն ըստ ամենայնի հետ է քաշվել մոտ 250-ից 300 մետր հյուսիսարևելք։ Հայաստանի պաշտպանության նախարարությունն արձագանքելով հարցմանը հղում է արել ԱԱԾ-ին առանց հստակ բարձաբանումների։ Նշվում է նաեւ, որ նման փոփոխությունների վերաբերյալ նախկինում պաշտոնական հաստատում կամ հերքում չի եղել։ Ըստ հրապարակման Ադրբեջանը հետ է քաշել միայն 1 դիրք, մինչդեռ հայկական կողմը առնվազն 8-ից 9, այդ թվում ավելի կարևոր ռազմավարական դիրքեր։ Սահմանազատման գործընթացը 24 թվականից հետո փաստացի կանգ է առել եւ չի հասել 21-ից 22 թվականների Ադրբեջանի վերահսկողության տակ անցած ավելի քան 200 քառակուսի կիլոմետր տարածքներին։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը աշխատանքային այցով Ռուսաստանում է։ Փաշինյանի գլխավորած պատվիրակության կազմում են փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը, արտգործնախարար Արադ Միրզոյանը եւ փոխարտգործնախարար Մնացական Սաֆարյանը։ Մոսկվայի Վնուկովո օդանավակայանում Հայաստանի վարչապետին դիմավորել է Ռուսաստանի արտգործնախարարի տեղակալ Միխայել Գալուզինը։ Ըստ Պեսկովի հայ-ռուսական բանակցությունների ընթացքում երկու երկրների առաջնորդները քննարկել են երկկողմ օրակարգին, նաեւ Հարավային Կովկասում տնտեսական եւ տրանսպորտալոգիստիկ կապերի զարգացմանը վերաբերող հարցեր։ Բանակցություններից հետո Պուտինի եւ Փաշինյանը շփումները շարունակել են դեմ առ դեմ։ Ադրբեջանի արտգործնախարարությունը մարտի 31-ին հանդես էր եկել հայտարարությամբ, պնդելով, թե 1918-ին հայերը ցեղասպանություն են իրականացրել ադրբեջանցիների նկատմամբ։ Այս հայտարարությանը արձագանքել է Հայաստանի արտգործնախարարության մամուլի խոսնակ Անի Բադալյանը, նշելով, որ նման թեզերը երկար տարիներ ձևավորված ոչ հավաստի եւ թշնամական նարատիվներ են, որոնք Ադրբեջանում դեռ կիրառվում են նաեւ պետական մակարդակով։ Նա ընդգծել է, որ ակնկալվում է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղությունը կնպաստի ոչ միայն կայուն համակեցությանը, այլև կվերացնի նման մտածածին պնդումներ եւ ատելության խոսքը։ Հիշեցվել է նաեւ, որ Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարները 25 թվականի օգոստոսի 8-ին Վաշինգտոնում ստորագրված հռչակագրով պայմանավորվել են փակել թշնամանքի էջը եւ շարժվել դեպի բարիդրացիական հարաբերություններ։
Փաշինյանական իշխանությունը ի պատասխան Ադրբեջանի հայ ժողովրդին ցեղասպան կարգելու եւ օկուպանտ հռչակելու երկրի ներսում ինքնահաստատման փորձեր է անում։ Սրանց ցույց տված ուժը ինչ դրսևորում էլ ունենա ուժային բլոկի կոշտությունից մինչև սպառազինության ցուցադրումներ բացառապես ներքաղաքական խնդիր է լուծում։ Ադրբեջանը շարունակում է ակտիվ հակահայ քաղաքականությունը, ծանր մեղադրանքներ վերագրելով Հայաստանին ու հայ ժողովրդին, իսկ սրանք պետական ապարատի ողջ ներուժն ուղղում են ռեպրեսիոն ապարատի գործածմանը։ Իրանի մայրաքաղաք Թեհրանում Սուրբ Նիկողայոսի ուղղափառ տաճարի հարևանության հրթիռային երկու հարվածի հետևանքով վնասվել են գլխավոր շենքը եւ օժանդակ կառույցները։ Վնասներ է կրել նաեւ հարակից ռուսական ծերանոցը, որտեղ բնակվում են տարեցներ, մասնավորապես մասնակիորեն փլուզվել է շենքի տանիքը, բարեբախտաբար զոհեր եւ տուժածներ չկան։ Տաճարը վնասվել է մեծ պահքի ընթացքում, Զատկի նախորդին այն նախագծել է հայտնի հայ ճարտարապետ Նիկոլայ Մարկովը եւ ընդգրկված է Իրանի մշակութային ժառանգության ազգային ցանկում։ Իրանի նախագահ Մասուդ Փեզեշքյանը հայտարարել է, որ Թեհրանը պատրաստ է ավարտել հակամարտությունը Միացյալ Նահանգների եւ Իսրայելի հետ պայմանով, որ ապահովեն ագրեսիայի չկրկնման երաշխիքներ։ Միաժամանակ ԱՄՆ պաշտպանության նախարար Փիթ Հեքսեթը նշել է, որ առաջիկա օրերը որոշիչ կլինեն, ընդգծելով, որ Վաշինգտոնը նախընտրում է խաղաղլուծում, սակայն կշարունակի հարվածները, եթե համաձայնություն չկայանա։ Իրանը պաշտոնապես հերքում է Միացյալ Նահանգների հետ բանակցությունների փաստը, թեև ընդունում է, որ քննարկում է ներկայացված առաջարկները։ Արտգործնախարար Աբբաս Արաղչին էլ հայտնել է, որ Վաշինգտոնից ուղերձներ ստանում են, բայց դա չի նշանակում բանակցությունների մեկնարկ։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ ռազմական գործողությունները կարող են ավարտվել առաջիկա շաբաթներին, նույնիսկ առանց համաձայնագրի։ Նշվում է նաև, որ Չինաստանն ու Պակիստանը փորձում են միջնորդել, նպաստելով կողմերի միջև հաղորդակցության ակտիվացմանը։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ լրջորեն քննարկում է Միացյալ Նահանգների դուրս գալը ՆԱՏՕ-ից, նշելով, որ վաղուց կասկածներ ունի դաշինքի արդյունավետության վերաբերյալ։ Ըստ հաղորդումների, այս դիրքորոշումը պայմանավորված է նրանով, որ դաշնակիցները չեն աջակցել Իրանի դեմ ԱՄՆ գործողություններին։ ԱՄՆ պետքարտուղար Մարկո Ռուբիոն էլ նշել է, որ հակամարտությունից հետո Վաշինգտոնը կարող է վերանայել ՆԱՏՕ-ի հետ հարաբերությունները, կասկածի տակ դնելով դաշինքի արժեքը Միացյալ Նահանգների համար։ Վերջնական որոշումը նրա խոսքով կընդունի նախագահը։